Apagayum որոշել դրան Ղարաբաղի քաղաքացիական հարցը դա բավարար չի ոչ մի կերպ որովհետև Ադրբեջանը դրանից միայն ու միայն լեկտիանում է բոլորին մենք այդ հարցը պետք է դնենք առաջնայինը եւ բացի դրանից քաղաքացիակը Էլինորից խոսել նավասին որ այ եթե մենք քաղաքացիակ ունենանք տարածքները հետ կտանք սա երկրորդ անհետեցությունն է որովհետև տարածքներ հասկացություն կա դուք ընդունում եք, որ դուք միայն դուք եք վերցրել այսպես ասած տարածքներ։ Մոռանալով, որ Ադրբեջանի մոտ մնացել է եւ մեր Գետաշենը, Մարտունաշենը եւ ուրեմն Նախիջևանը եւ Շահումյանը եւ այլն, ես դուք հասկանում եք, եթե մենք չենք քննարկում տարածքների հարցը ընդհանուր, իհարկե ստացվում է, որ հայերն են արել այդ ամբողջը։ Եթե մենք չենք քննարկում փաստականների հարցը ընդհանրապես, որտեղ մենք ունենք 500,000 փաստականներ, ասում են, որ նրանք էլ ունեն տեղահանվածներ։ Մեր Ալեքսանդր Պանասյանը դա հստակ հաստատեց ադրբեջանցիների բանակցությունների ժամանակ։ Այսինքն այսպիսի մոտեցումներ են։ Չեմ տեսնում, որ այդպիսի մոտեցումները լինի այսօրվա արտաքին գործերի նախարարության կողմից։ Ընդհանրապես քննարկվում է հետևյալը։ Եկեք, հա, մենք տարածքների մասին խոսենք, բայց եթե համաձայնենք, որ մենք կարգավիճակը ստանանք, ձեզ տարածքները վերադարձնենք, դա կներեք։ Վաղը մյուսօրը միջազգային հանրությունը ձեզ ասելու է, բա որ ասում ենք դուք ագրեսոր եք։ Պարոն Սարգսյան, ժամանակին դուք քննադատում էիք նաև Վարդա, այսօրվա ձեր, հա, դաշնակից Վարդան Օսկանյանի վարած քաղաքականությունը Ղարաբաղի հարցում, եւ այսպես ասած Վարդան Օսկանյանը եւս իր չակերտավոր լուման ունեցավ, հա, այդ Մադրիդյան սկզբունքների եւ հիմա դուք ձեր տեսակետները այդ հարցում համաձայնեցրել եք, ճշտել եք մոտեցումները, չեն հակասում միմյանց։ Ես արդեն 10-րդ թե 15-րդ անգամ փորձում եմ պատասխանել, թե մենք վերջապես ինչ հարցերի շուրջ ենք միավորված։ Եկեք ես դրան չանադարեմ շատ ավելի խորը, որտեղ արդեն ճիշտ ասած կրկնվելու կարիքը չեմ ունենում։ Չէ, Ղարաբաղի հարցով հստակեցնում եմ։ Կոնկրետ Ղարաբաղի հարցով։ Այո, մենք քննարկում ենք դեռ Ղարաբաղի հիմնացի խնդիրը, եւ ես կարող եմ ձեզ ասել, որ եթե Սերան Օհանյանի մոտ, եթե ես ունենայի որևէ մի տարբերություն մեր մոտեցումներում, դժվար թե մեր այդ միասնությունը կայանար։ Ինչ վերաբերում է Վարդան Օսկանյանի դիրքորոշմանը, ես կարծում եմ, որ մենք քննարկել ենք որոշակիորեն, հիմա էլ կշարունակենք այդ քննարկումները, դա մանր-մունր մոտեցումներ են, փոխվեն։ Համաձայնությունը կա, եթե գլխավոր հարցի շուրջ համաձայնությունները կան, եւ ես ասում եմ, որ դա կարտահայտվի համապատասխան փաստաթղթում։ Հիմա խոսքով չասեմ, այլ փաստաթղթում արդեն արտահայտված կլինի մեր մոտեցումը։ Կան հարցեր։